ուրիշ բան, բայց Դե չէ, Պարոն Մինասյան։ Պարոն Ղազարյան, բայց զգույշ եղեք արտահայտությունների մեջ, մի հատ նոր հանձնաժողով հիմա չստեղծվի։ Լավ, ես ավարտեցի, որովհետև Խնդրեմ, Տիկին Թովմասյան, կարիք տեսնում եք։ Ես կարծում որ պիտի արձագանքեմ, ես ուղղակի ուզում եմ ասել, որ այո, բոլորը ունեն իրավունքներ, եւ կանայք եւ տղամարդիկ, եւ երկու սեռերի իրավունքներն էլ պետք է պաշտպանվեն անկախ իրավիճակից, եւ այստեղ պիտի չլինի խտրական վերաբերում։ Վերադառնամ դասարանիս էլի, նախ առանձին նստեք։ Չէ, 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 խոսքը քննարկի մասին է։ Այլ հարցեր հիմնական զեկուցողին։ Խնդրեմ, Տիկին Ջուլակյան։ Տիկին Թովմասյան, ինձ հետաքրքիր է ձեր կարծիքը, դուք կարծում եք, որ պատգամավորը պարտավոր է պատասխանել լրագրողի հարցերին։ Դա նրա պարտականությունն է, թե իրավունքը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես կարծում եմ, որ Ազգային ժողովի պատգամավորը, որը որ առաջնային մանդատով օժտված պաշտոնյա է, հանրային թափանցիկության ամենաբարձր մակարդակում աշխատող Ազգային ժողովի աշխատակից, այսինքն ընտրված պատգամավոր, առաջին հերթին հաշվետու քաղաքացիներին, ինքը պարտավոր է ցանկացած լրագրողի ցանկացած հարցին պատասխանել։ Ես գիտեմ, որ ձեր մոտ դա պարտավորություն չի, դուք թողել եք իրավունքի վրա, որ այսպես կուզի կպատասխանի, կուզի ոչ։ Ես համարում եմ պարտավորություն, այդ թվում եւ պատասխանում եմ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետ փոխկապակցված կայքի հարցերին, երբ ունեցել են այդ հարցերը։ Դուք հարցնում եք իմ կարծիքը, ասում եմ այո, պարտավոր է, իմ կարծիքով։ Ցանկացած լրագրող, ցանկացած պատգամավոր իրավունք ունի հարցադրումներ անել եւ լրագրողի հարցադրումներին պատգամավորը պարտավոր է պատասխանել։ Սա իմ անխախտ կարծիքն է։ Իհարկե շնորհակալ եմ եւ պետք է ասեմ, որ դա իմ դիրքորոշումը չի, եթե դուք ասելով հենց ինձ նկատի ունեիք, եւ նաև հավաքական դիրքորոշումը չի, այլ եթե ես չեմ սխալվում, ամբողջ աշխարհում է այդպես համարվում, որ քաղաքական գործչի իրավունքն է լրագրողի միջոցով հաղորդակցվել հանրության մեջ, բայց դա նրա պարտականությունը չէ, եւ նաև եթե դուք մասնակցեիք էթիկայի հանձնաժողովի, մշտական հանձնաժողովի ստեղծման հետ կապված իրավական ակտերի մշակմանը եւ քննարկումներին, որոնք մենք այդ շրջանակներում ունենում ենք, նաև մեր քննարկումների շրջանակներում դա էլ ենք քննարկել, եւ եթե դուք մասնակցեիք, իհարկե հնարավորություն կունենայիք այնտեղ ձեր դիրքորոշումը հայտնելու, բայց մասնակիցների հետ, որքանով որ ինձ մոտ է տպավորություն ստեղծվել, ունեցել ենք համաձայնություն առ այն, որ դա պարտականություն լինել չի կարող։ Ինչևէ, նաև ես նկատել եմ, որ ձեր խմբակցության ղեկավարը, որին ես շատ հարգում եմ, նույնպես երբեմն չի պատասխանում, կամ գուցե միշտ, չեմ պնդի, որ միշտ, բայց առնվազն երբեմն չի պատասխանում որոշ լրագրողների հարցերի կամ կոնկրետ մեկ լրագրողի կամ մեկ լրատվամիջոց ներկայացնող լրագրողների հարցերի, ինչին ես շատ նորմալ եմ վերաբերում։ Ինչևէ, անդրադառնալով նորից իմ հարցին ձեր պատասխանին, ասելով, որ դա պարտականություն է։ Արդյոք նաև միաժամանակ դուք կարծում եք, որ այդ պարտականությունը ձեր խոսքերով ասած չկատարելը, այսինքն լրագրողի հարցին պատասխանել հրաժարվելը լրագրողի մասնագիտական գործունեությունը խոչընդոտել է, որովհետև ես ուզում եմ ես տեսական Տիկին Գեորգյան, հիմա տեսեք, ես մի վայրկյան ներողություն, Տիկին Ջուրական, Տիկին Թովմասյան, տեսեք, ամենայն հարգանքով էլի, տեսեք, մենք պայմանավորվածություն ձեռք բերեցինք, խնդրեցինք, հիմա ես որ օրինակ դիցուք որոշում կայացնեմ, լրագրողներին խնդրեմ դուրսը սպասել։ Սա կդիտեք որպես սահմանափակում, չէ՞։ Չի կա, բայց պետք է նաև այս փոխադարձ հարգանքը պետք է լինի։ Խնդրեմ, Տիկին Ջուրական, կներեք, շարունակեք։ Իմ հարցերը վերաբերում են Տիկին Թովմասյանի բերած հիմնավորումներին։ Ես ուզում եմ ինձ համար հասկանալ, թե այդ հիմնավորումները որքանով են հիմնավոր ինձ համար, նորից եմ կրկնում։ Հիմա նորից վերադառնանք հարցիս։ Լրագրողին պատասխանելու ըստ ձեզ պարտականությունը խախտելը։ Արդյոք դուք համարում եք լրագրողի մասնագիտական գործունեությունը խոչընդոտել։ հաշվի առնելով այն հանգամանքը, որ լրագրողի մասնագիտական գործունեությունը խոչընդոտելը դա քրեորեն պատժելի արարք է, այսինքն ոչ թե էթիկայի նորմերի խախտում է, ոչ թե ոնց ասեմ, քաղաքավարության նորմերի խախտում է, այլ կոնկրետ քրեորեն պատժելի արարք։ Հիմա հարցը շատ կոնկրետ է։ Արդյոք չպատասխանելը լրագրողին, դա լրագրողի մասնագիտական գործունեությունը խոչընդոտել է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես սկսեմ այն քննարկումներից, որին դուք մասնակցել եք, ես չեմ մասնակցել, հուսամ ապագայում կմասնակցեմ։ Ես ներողություն խնդրում, Ստեփ, կներեք, ես ներողություն խնդրում, սա մասին պետք է ասեմ։ Հարգելի գործընկերներ, ուրեմն Ծաղկաձորում տեղի ունեցել է երրորդյա համարյա 2.5 օր աշխատանքային քննարկում էթիկայի հանձնաժողով, մշտական գործող էթիկայի հանձնաժողովի ստեղծման վերաբերյալ։ Հրավերը ուղարկվել է բոլոր խմբակցություններին։ Ես այս Հայաստանում չեմ, մյուս անգամ կգամ։ Կներեք, էլի ավելի Գիտեմ, որ պարոն Մամիջանյանը ինձ ասեց, որ մենք չենք մասնակցի։ Այսինքն հրավեր եղել է, բայց եթե հետագայում ցանկություն կա մասնակցելու խմբակցության անունից, միայն գովելի է եւ ցանկալի է, որպեսզի դուք էլ մասնակցեք, տեսնեք ընդհանուր դիրքորոշումը։ Խնդրեմ, պարոն Թովմասյան։ Տիկին Թովմասյան, հազար ներողություն։ Ոչ, Պարոն Միրասյանն էր խոսում։ Պարտադիր չի ֆրակցիա անունից։ Պատգամավոր է։ Հա, բայց ֆրակցիաներին են ուղարկել, պարոն Միրասյան։ Շատ բարի։ Այդ խնդիր չի, հաջորդներին կմասնակցենք, այդ խնդիր չի, ես կգամ մյուս անգամները, բայց հիմա թե դուք ապառնի եղանակով ինչի մասին եք քննարկել, տեսականորեն կարող ենք ամեն ինչի մասին խոսել։ Դուք ինձնից հարցրեցիք ձեր կարծիքով, դուք կարծում եք պարտավոր է պատասխանել, ես ասեցի այո, իմ կարծիքով պարտավոր է պատասխանել։ Հիմա թե աշխարհում ով ոնց է մտածում, ոչ մեկ այս երկրում կամ այս մոլորակի վրա չի կարող պարտադրի ես իմ կարծիքը փոխեմ։ Ես իմ կարծիքի տերն եմ։ Հիմա երկրորդը, ազգային ժողովի գործող օրենքի համաձայն, ազգային ժողովի պատգամավորի գործունեության եւ երաշխիքների մասին օրենքի 3-րդ հոդվածի 2-րդ 8-րդ կետերը նորից եմ կարդում։ Անդրանիկ Քոչյանի վարքը, մի հատ հիշեք այդ նախադասությունը։ Արդյոք այդ վարքով ինքը հարգել է հանրության բարոյական նորմերը։ Ձևակերպումը այսպիսին է մեր օրենքի մեջ։ Չէ, հիմնավորումը բա դրա մասին է։ Իմ հիմնավորումը դրա մասին է։ Ինքը չի հարգել հանրության բարոյական նորմերը եւ հարգալից վերաբերմունք չի ցուցաբերել։ Շարունակում եմ։ Չի հարգալից վերաբերմունք չի ցուցաբերել լրագրողի նկատմամբ իր գործունեությունը իրականացնելիս, պատգամավորը իր գործունեությունը իրականացնելիս, ոչ թե լրագրողը։ Հիմա լրագրողի մասնագիտական գործունեությունը արդյոք խոչընդոտվում է, որ պաշտոնյան չի պատասխանում իր հարցին, ես չեմ կարծում, որ դրանից լրագրողի մասնագիտական գործունեությունը խոչընդոտվում է, բայց նույնիսկ չպատասխանը պիտի լինի քաղաքակիրթ, թող ասի չեմ պատասխանում, ոչ թե դուռը շրխկացնի, հայհոյի, շպրտի, չգիտեմ ինչ անի։ Այս դրա մասին է խոսքը։ Լրագրողի մասնագիտական գործունեությունը պետք է հարգել, որովհետև այս լրագրողները մեր հայելին են։ Այն ինչ որ կա իրականության մեջ, այս մարդիկ ընդամենը ցույց են տալիս։ Եվ լրագրողների այդ անընդհատ այդ կռիվը, անընդհատ այդ ագրեսիան ոչ մի լավ տեղ մեզ չի տանելու։ Հիմա Անդրանիկ Քոչարյանը, օրինակ, որ ասում է Ռիփսիմե Ջեբեջյան, մի կանգնի իմ կողքը, ասում եմ, գնա այն կողմ, դու լրագրող չես։ Սա ի՞նչ է։ Սա վարքագծի խախտում չի։ Սա նորմալ եք համարում։ Ու այսքանից հետո դուք պետք է ասեք, բա որ ասում եք ոչ, դե կողմ քվեարկեք, մենք եզրակացություն կազմենք էթիկայի հանձնաժողովում։ Կողմ քվեարկեք, ձևակերպենք, մենք խախտումը արձանագրենք եւ այդ պատգամավորին ասենք, որ չի կարելի, ժողովուրդ ջան, չի կարելի ուղղակի սա։ Էս սա վարքագիծ չի։ Հիմա էլի սադրելու են ձեզ, մի սադրանքի մի տրվեք, հետո ձեզ սենյակից դուրս կանեն, էլի պետք է ես գամ ձեր իրավունքներով զբաղվեմ, մի արեք այդ բանը, մի թույլ տվեք։ Ես հուսամ, հա, հուսամ։ Հիմա կարծում եմ, որ ամփոփ պատասխանեցի ձեր բոլոր հարցերին, այն ինչ որ դուք ակնկալում եք։ Շնորհակալություն։